այսօր Սրբազան հայր, հոգևոր հայր, ձերդ վսեմություն, Հայաստանի Հանրապետության լիազոր դեսպան պարոն Ներսիսյան, համեստափայլ Նարինե Ներսիսյան, մեծարգո հյուրեր, տիկնայք և պարոնայք։ Այսօր վերջապես բրիտանահայ գաղութը հավաքվել է ուրախալի առիթով, ողջունելու երկարատև սպասված Հայաստանի նորընծա դեսպանին և իր տիկնոջը Լոնդոն ժամանելու առիթով։ Հաջորդ զեկուցողը մանրամասն կներկայացնի պարոն Ներսիսյանի մասնագիտական և դիվանագիտական նվաճումները։ Թույլ տվեք որպես բրիտանահայ սովորական հայուհի ներկաներին հիշեցնել նրա գործունեության որոշ փաստեր, որոնք խորապես կարևոր են հանմայն հանրության համար։ 2018 թվականի նոյեմբեր ամսից հանձնառնելով ԱՄՆ-ում Հայաստանի Հանրապետության լիազոր դեսպանի պաշտոնը մեծարգո Վարուժան Ներսիսյանը կենսական ներդրում է ունեցել մի շարք նշանակալից նվաճումների մեջ, այդ թվում ԱՄՆ-ում հայոց ցեղասպանության պաշտոնական ճանաչմանը, ինչպես նաև ռազմավարական երկխոսության հիման վրա Հայաստան և ԱՄՆ երկկողմ հարաբերությունների նոր ձևաչափի ստեղծմանը, մշակութային, գիտական և դիվանագիտական հարաբերությունների զարգացմանը։ Ամերիկայում Աստվածաշնչի թանգարանում կանալիք հայկական բուդդիստական վերնագրով ցուցահանդեսի կազմակերպչական աշխատանքը նրա վերջին նախաձեռնությունն էր Միացյալ Նահանգներում։ Սույն թվականի հունիսի 12-ին Աժանս Ֆրանս Պրեսը հրապարակեց հետևյալ տեղեկատվությունը։ Ադրբեջանը վերադարձնում է 15 հայ ռազմագերիների, փոխարենը ստանալով Աղդամի շրջանի 97,000 հակատանկային և հակահետևակային ականների քարտեզներ։ Ձեր լուման, որպես ԱՄՆ-ում Հայաստանի Հանրապետության լիազոր դեսպան, անհերքելի է հայության համար այս կարևորագույն, մարդասիրական և քաղաքական հաղթանակի մեջ, ով նախաձեռնել էր դիվանագիտական շատ բարդ բանակցություններ ԱՄՆ քարտուղար Էնթոնի Բլինքենի, Եվրոպայում ԱՄՆ-ի բարձրաստիճան դիվանագետ Ֆիլիպ Ռիքերի, Եվրոպայի խորհրդի նախագահ Շարլ Միշելի, ԵԱՀԿ-ի, ինչպես նաև Վրաստանի կառավարության միջև հունիսի 12-ին գյումրեցի 15 զինծառայողների ազատ արձակման համար։ Մենք լիահույս ենք, որ ձեր գերազանցությունը Բրիտանիայում նույնպես կշարունակի հետամուտ լինել հայ ռազմագերիների և պատանդների ազատ արձակման գործընթացին։ Մեծարգո դեսպան, ձեր նախորդ ձեռքբերումներից ոգեշնչված, մեր համայնքի սպասելիքները չափազանց մեծ են։ Վստահեցնում ենք, որպես բրիտանահայ համայնքի խորհրդի անդամ, որ մենք ջանք չենք խնայելու աջակցելու ձեզ և ձեր հրաշալի աշխատանքային թիմին Բրիտանիայում նույնանման արդյունքներ գրանցելու համար, իդեմս Բրիտանիայի և Հայաստանի միջև կենսական նշանակություն ունեցող տնտեսական, գիտական, մշակութային և ամենակարևորը քաղաքական կապերի զարգացման և բարելավման ասպարեզում։ Թույլ տվեք խոսքը բրիտանահայ համայնքի խորհրդի ատենապետ պարոն Արման Աբրահամյանին փոխանցելուց առաջ ողջույնս ամփոփել այս անդրանիկ ընդունելությանը համահունչ մի մեջբերմամբ իմ սիրելի Վիլյամ Շեքսպիրի Հենրի 8-րդ թատերգությունից։ Good company, good wine, good welcome can make good people։ Բարի ժամանց ենք մաղթում բոլորիդ։ Խնդրեմ պարոն Աբրահամյան։ Գերաշնորհ Սրբազան հայր, ձեր վսեմություն Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան պարոն Ներսիսյան և տիկին
Մալխասյան, հարգելի հյուրեր եւ վարչակազմի ներկայացուցիչներ։ Թույլ տվեք Միացյալ Թագավորության հայ համայնքի անունից պաշտոնապես բարի գալուստի խոսք ուղղեմ մեր նորանշանակ լիազոր դեսպանին եւ իր ընտանիքին։ Մաղթում ենք ձեզ ուժ եւ կորով նորանոր հաջողություններ ապահովելու համար Միացյալ Թագավորության եւ Հայաստանի Հանրապետության քաղաքական, տնտեսական եւ մշակութային փոխհարաբերության ասպարեզներում։ Համայնքային խորհրդի համար միանշանակ է համայնքում գործուն կազմակերպությունների համադրությունը եւ համագործակցությունը համայնքային կյանքի զարգացման, մեր երեխաների հայեցի դասերակցության ու նրանց համար առողջ մտքի ու մարմնի զարգացման միջոցների ստեղծում։ Նաեւ ներկայիս չափազանց կարևոր են նշում ունեցած Հայաստանի ու հայ ազգի քաղաքական ու տնտեսական շահերի պաշտպանության ուղղությամբ տարբերիկ աշխատանքները։ Ուստի եւ բնականաբար ուրախությամբ պատրաստ ենք ամբողջովին համագործակցելու դեսպանության հետ ձեր եւ մեր առաքելությունը ապահովելու համար։ Չափազանց կարևոր ենք համարում ձեր փորձառությունը քաղաքական ասպարեզում, որով հնարավորություն կունենանք նոր դուրեր բանալու Միացյալ Թագավորության քաղաքական ասպարեզում, որին արդեն իսկ հետամուտ ենք եղել համայնքում աշխատող Հայդատի հանձնախումբի եւ համայնքային խորհրդի հայոց ցեղասպանության պաշտպանության ճանաչման հանձնախումբի քրագի միջոցներով։ Մեր նորակար առաջնահերթությունները կենտրոնացած են հետևյալ խնդիրների շուրջ։ Ա. Ներգրավել հայ երիտասարդության հետաքրությունը համայնքային կյանքին մասնակից դառնալու, նեցուկ հանդիսանալ երիտասարդական միությունների ու կազմակերպությունների գործունեության ու հատկապես հայկական մթնոլորտում իրենց հետաքրություններով գրավող հնարավորություններ ստեղծել։ Այս ուղղությամբ արդեն իսկ անցել են գործնական քայլերի եւ լիահույս են, որ դրական արդյունք պիտի ապահովի սույն ծրագիրների հետևանքով։ Բ. Համայնքում աշխատող կազմակերպությունների համագործակցությամբ եւ համադրությամբ առաջացնել գործնական համակարգ, որով հնարավորություն կունենանք ձեռնարկել բարձր մակարդակի միջոցառումներ ու ծրագիրներ զանազան ասպարեզներում, լինի դա հայ մշակութային տարածման, համայնքում ապրող մանուկների հայեցի դասերակցության եւ կամ տարեց խավին օգտակարության եւ ինչու ոչ նաեւ քաղաքական հարաբերության գործում, թե պետական եւ թե շրջանային ասպարեզում օգտակար հանդիսանում։ Արդեն իսկ վերջին 2 տարիների ընթացքին համաճարակի տարածման սկզբնական օրերից նախաձեռնեցին հայ համայնքային անմիջական օգնության հանձնաժողովի առաջացումը մասնակցությամբ համայնքում աշխատող բոլոր կազմակերպությունների ներկայացուցիչներին, որը հաջող կերպով իրագործեց հետևյալ ծրագիրները։ 1. Համաճարակի տարածման շրջանին անմիջական օգնություն հասցնելու համայնքում տարեց եւ կարիքավոր անհատների եւ ընտանիքներին։ Միաժամանակ հայ բժշկական միության մասնագետների միջոցով առողջապահական տեղեկություններ փոխանցեցին համայնքին առցանց վեբինարների միջոցով։ 2. Բեյրութի նավահանգստի պայթյունին եւ նրա հետևանքով դժուժած մեր հայրենակիցներին օգտակար հանդիսանալով նյութական եւ դեղորայքի հատակարարումով։ Այժմ վերսկսել ենք Լիբանանահայության ներկա տնտեսական դժվար վիճակին օգտակարության ապահովելու գործը, որ հույսով ենք արագ արդյունք պիտի ապահովի, քանի որ գիտենք կարիքները անմիջական են։ 3. Արցախյա երկրորդ պատերազմի ընթացքին ապահովեց նշմարելի նյութական նվիրատվություններ փոխանցվելով Հայաստանի հիմնադրամին ու միաժամանակ ապահովեցինք զանազան գույքեր եւ դեղորայքի հատկացումներ ընդհանուր 9.5 տոննա կշիռով, որոնք 4 առիթով օդանավներով փոխանցվեցին Հայաստան։ Այսուհին խորին շնորհակալությունները կհայտնեմ մեր սիրելի սրբազան հոր եւ հոգեվոր հայրերին, հայկական տեղեկատվության կենտրոնի տնօրինության Քայային,
հայ բժշկական միության եւ հայկական բոլոր կազմակերպություններին, որոնք հավաքականորեն կարելի դարձան այս բոլորի իրականացումը։ Սիրելի դեսպան, ուրեմն նույն ոգով ու դեր ավելին Միացյալ Թագավորության հայ համայնքը սիրահոժար կերպով պատրաստ է համագործակցել ձեզ եւ ձեր անձնակազմի հետ Հայաստանի, Արցախի եւ հայ ժողովրդի շահերի պաշտպանության, նրա ապահովության ու զարգացման գործընթացին։ Կրկին անգամ բարի գալուստ եմ մաղթում ձեզ, ուրախ եմ հրավիրելու ձեզ ձեր խոսքը փոխանցել։ Շնորհակալ եմ։ Երաշնոր Սրբազան հայր, հոգևոր հայրեր, հայկական համայնքի խորհրդի ապենապետ պարոն Աբրամյան, համայնքային կազմակերպությունների ղեկավարներ, կուսակցությունների ներկայացուցիչներ, նախ եւ առաջ ցանկանում եմ իմ եւ իմ կնոջ Նարինեի անունից սրտագին եւ ջերմագին շնորհակալություն հայտնել այս ջերմ ընդունելության համար, որ այսօր հայկական համայնքի խորհրդի կողմից կազմակերպել է մեզ համար։ Մեծապես զգացված ենք եւ շնորհակալ նման ջերմ ընդունելության համար եւ մեծ հույսով սպասում եմ ձեր բոլորի հետ համագործակցության։ Ուզում եմ ձեզ վստահեցնել, որ Հայաստանի Հանրապետության դեսպանությունը ներկայացված կլինի ամենապատշաճ, ամենաբարձր մակարդակով ներկայացնելով Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության եւ համայն հայության շահերը, որքանով որ մեր լիազորությունների շրջանակում մենք կարող ենք ներկայացնել այստեղ, կանենք առավելագույնը մեր ուժերի սահմաններում հասնելու մեր ժողովրդի շահերից բխող բոլոր այն քայլերի իրականացմանը, որոնք ակնկալվում են մեզանից։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ այս տարիների ընթացքում այս համայնքը, բրիտանահայ համայնքը մեծապես կանգնած է եղել Հայաստանի անկախ պետականության կողքին, մեր դեսպանության կողքին։ Այսօր շատերը ինձ մոտեցան, հիշեցին, որ Հայաստանի Հանրապետության ներկա նախագահ, առաջին հիմնադիր դեսպան Արմեն Սարգսյանի օրոք, թե որքան ինչ խանդավառությամբ են եղել համայնքը դեսպանության կողքին։ Այսօր ես տեսնում եմ այդ նույն խանդավառությունը, այդ նույն ոգին եւ այդ նույն միասնությունը։ Ես պատրաստ եմ, մեր դեսպանությունը պատրաստ է ձեզանից յուրաքանչյուրի հետ, բոլոր կազմակերպությունների հետ աշխատել սիրով եւ միասնաբար։ Վստահ եղեք, որ մենք լինելու ենք ներառական, վստահ եղեք, որ մենք լինելու ենք բաց շփման համար ձեզանից բոլորի հետ եւ համագործակցության, աշխատելու ձեզանից բոլորի հետ եւ առաջ մղելու մեր շահերը։ Այսօր մենք անցնում ենք չափազանց բարդ եւ դժվարին ժամանակներում Հայաստանում, Արցախում եւ ինչու ոչ Սփյուռքում, որտեղ Սփյուռքը մեզ հետ է։ Սփյուռքը կրում է Հայաստանի ցավը։ Սփյուռքը մեզ հետ է եղել մեր պայքարի ողով յուրաքանչյուր պահին։ Ես շնորհակալ եմ ձեզանից բոլորին, Արմանդը նշեց պատերազմի օրերին բոլոր այն գործողությունները եւ ես տեղյակ եմ եւ Սրբազանից ում շնորհակալ եմ մեծապես այս տարիների ընթացքում համախմբելու համայնքին եւ մեր դեսպանության կողքին գտնվելու համար, թե ինչ է արել համայնքը այդ օրերին, պատերազմի օրերին։ Եվ վստահ եղեք, որ միասին առաջ են գնալու։ Վստահ եղեք, որ միասին դեռ շատ լավ գործեր ենք անելու եւ մենք ունենալու ենք շատ ավելի լավ, շատ ավելի լուսավոր օրեր, թե Հայաստանում, թե Արցախում։ Իմ նպատակը բնականաբար մեր առաջնահերթությունները լինելու են, բխելու են Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթություններից։ Մենք մեծապես առաջ ենք մղելու Արցախի Հանրապետության այսօրվա իրավիճակից բխող բոլոր այն հարցերը, այն առաջադրանքները, որ մեր վրա կդնի մայրաքաղաքը, բնականաբար հարցը լուծված չէ եւ մենք պայքարելու ենք Արցախի հետագա կարգավիճակի համար, հիմնված մեր ժողովրդի, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի վրա, անկախ ներկա դժնդակ պայմաններից շարունակելու ենք այդ պայքարը։ Մենք շարունակելու ենք հայոց ցեղասպանության ճանաչման ուղղությամբ տարվող աշխատանքները։ Ասմիկ ջան, շնորհակալություն նշելու համար ես ուզում եմ նշել, որ իրոք Միացյալ Նահանգների հայ համայնքի հետ միասին մենք միասնաբար տարել ենք այդ աշխատանքները եւ հասել ենք պատմական արդարության Միացյալ Նահանգների դաշտում եւ բոլոր այն դաշտերում, որտեղ հնարավոր լինի մենք դա անելու ենք։ Հայոց ցեղասպանության ճանաչումը ոչ միայն մեր ցավի ճանաչումն է, այլև ապագային ուղղված հզոր ուղերձ, որ մենք բոլոր դաշտերում փորձելու ենք հասնել։
մենք զարգացնելու ենք հայ-բրիտանական հարաբերությունները, անկախությունից ի վեր այս հարաբերությունները հիմնված են եղել ընդհանուր արժեհամակարգի վրա, ընդհանուր արժեքների վրա եւ վստահ եղեք, որ մենք փորձելու ենք բրիտանական կառավարության հետ բարեկամական հարաբերությունները ել ավելի զարգացնել, խթանել քաղաքական երկխոսությունը, խթանել տնտեսական երկխոսությունը, մշակութային երկխոսությունը։ Ես փորձել եմ իմ անցած դիվանագիտական ճանապարհի ընթացքում մեծապես խթանել հայկական մշակույթի դերը արտերկրում եւ Միացյալ Նահանգներում եւ մնացած այն աշխատանքներում, որ ես իրականացրել եմ, եւ կարծում եմ մշակութային դիվանագիտության միջոցով մենք կարող ենք մեծապես ներկայացնել մեր ժողովրդի շահերը։ Մենք չունենք բնական ռեսուրսներ Հայաստանում, մենք չունենք այլ ռեսուրսներ, բայց մենք ունենք հզոր հոգեվոր ժառանգություն, հզոր մշակութային ժառանգություն, որով մենք կարող ենք ներկայանալ, դա է մեր այցեկարգը այսօրվա աշխարհում, եւ մենք վստահ եղեք, որ այդ այցեկարգով շատ ավելին կարող ենք անել, քան նավթը, քան մնացած այլ նյութական արժեքները։ Հայ-բրիտանական հարաբերությունները մենք կփորձենք զարգացնել բոլոր ուղղություններով, հասնելու մեր պետության եւ հայության շահերից բխող բոլոր այնություններին։ Այս հարցերում ես մեծապես հենվելու եմ ձեր վրա, ձեր փորձի, ձեր գիտելիքների վրա։ Բրիտանահայ համայնքը հանդիսանում է մի հզոր կապող կամուրջ մեր երկու երկրների միջև, եւ ես խնդրելու եմ, որ դուք ինչպես մինչև հիմա եղել եք մեր կողքին, մեր դեսպանության կողքին, ձեր աջակցությամբ, շարունակենք եւ նոր թափ հաղորդենք այս ամենին։ Եվ միասին, միասնաբար առաջ մղենք մեր համատեղ օրակարգը։ Ինձ համար չկա այլ օրակարգ, քան համահայկական շահերը, ինձ համար չկա այլ օրակարգ, քան մեր ժողովրդի առօրյա այսօրվա վիճակից բխող շահերի պաշտպանությունը։ Ասմիկ ջան, շնորհակալ եմ ռազմագերիների հարցը բարձրացնելու համար։ Վստահ եղեք, որ ես արդեն իսկ իմ առաջին իսկ հանդիպումների ընթացքում հետամուտ եմ եղել արդեն իսկ եւ դա լինելու է իմ օրակարգի, քանի դեռևս մի ռազմագերի կա Բաքվի բանտերում, հայ ռազմագերի, մենք չենք կարող հանգիստ քնել եւ պետք է այս հարցը լինի բոլոր հայերի օրակարգում, որտեղ կարող ենք պետք է դա բարձրացնենք, բարձրաձայնենք եւ կարողանանք հասնել տղաների արագ վերադարձին դեպի Հայաստանի Հանրապետություն, դեպի մայր հայրենիք։ Ցանկանում եմ ձեզանից բոլորիդ շնորհակալություն հայտնել։ Փորձեմ երկու բառով անգլերեն ամփոփել for those of you non-Armenian speakers. I'll just try to summarize first of all to say to His Grace Bishop Hovagim Manukyan, to my friend Armand Abrahamian, and to all of the members of British Armenian community, to thank for this warm hospitality, to say that me and Narine, we are extremely inspired and enthusiastic to be here to represent and to head Armenia's diplomatic mission here in London. It's a great transition for us from Washington to London today, and I'm hopeful that together with British Armenian community, with all of you, we are going to do great things. Our embassy is going to be inclusive, our embassy is going to be transparent and open and available for all of you to come forward and to together move forward with our Armenian Apostolic Church, with our community organizations, all together. For me, unity is the best value that we have. For me, unity. There is no difference between Armenians in Artsakh, Armenians in Armenia, Armenians in UK, Australia, United States, Kazakhstan, Russia, or elsewhere. There is one Armenian people, Armenian nation. And for me, that unity among all our members of Armenian community worldwide is the best aim I can ever imagine and wish, and I've always been working for. So I wanted to highlight that my tasks are going to be the development of friendly relations between Armenia and the United Kingdom, to the extent we can, to the extent possible, to develop and deepen this dialogue, these relations. At the same time, we're going to advance the interests of Artsakh, Nagorno-Karabakh, deriving from our new realities, trying to push for the understanding about the international status of Nagorno-Karabakh. The issue is not resolved as different from the statements of some that try to pretend that the Nagorno-Karabakh issue is resolved and diluted. Nagorno-Karabakh issue is not resolved. As the foreign minister of Nagorno-Karabakh Republic, my friend David Babayan, mentioned today, the people of Artsakh live there for the last
1,000 years. He was responding to the comments of the president of Azerbaijan, who said that there is no longer Nagorno-Karabakh, it's in the past. And the foreign minister of Nagorno-Karabakh said that we participated in the funerals of many empires, and we will participate in some other funerals as well. Nagorno-Karabakh is eternal. Our people in the sacred land of Artsakh is eternal, and I wanted to assure all of you that together with the United Armenian People of the World, we are going to maintain our presence in our sacred homeland of Armenia, of Nagorno-Karabakh. We are going also to, of course, pursue the international recognition of the Armenian genocide. This is our fair cause. And me coming from Washington, yes, I'm happy and I'm proud that together with the Armenian American community, we achieved the historical truth, historical justice, the recognition of Armenian genocide by the Senate and the House of the Representatives of the United States, and ultimately this last April 24 by President Joe Biden. This is a historic achievement, and we are going to pursue the recognition of Armenian genocide. And many other issues are going to be on the agenda of our embassy. I wanted to assure that our embassy will actively work with our entire community. This community is a connecting bridge for developing Armenia-UK relations, and I'm very much happy to work with all of you. Once again, thank you very, very much. And at the end, I just wanted to assure that the issue of prisoners of war, Rasmik, is going to be on our agenda. I wanted to call upon all of you, wherever you are, remember before we go to our beds about Armenian prisoners of war. This is on my agenda, and I wanted to reassure you that we will work very hard to pursue the return of Armenian prisoners of war to their homeland. Thank you very, very much once again, and all the best. Thanks. Hello, Your Excellency, Mr. Nersisyan, Mrs. Nersisyan. Good evening, everyone. Please bear with me as I give Silence, please. one or two words in English. So on behalf of the Armenian youth in the UK, I wanted to welcome His Excellency Varujan Nersisyan to London. We are thrilled to congratulate His Excellency on his recent appointment as Ambassador of the Republic of Armenia to the United Kingdom of Great Britain and Northern Ireland. My name is Shushan, or Francesca. I am an undergraduate at the University of Cambridge. I speak for many British Armenian students in that I would like to connect more to my roots and contribute to the prosperity of our homeland when I graduate. At university, I am involved in the Armenian Student Society, which organises regular social events. To this end, it would be an honour to host Your Excellency at the University of Cambridge in the coming year, perhaps for a talk to students and academics. I know this would be an exciting prospect for Armenian students at Cambridge, as well as for the wider community at large. I hope this would further promote our beautiful homeland and reinforce ties, particularly educational ties, between Armenia and the UK. Thank you. Գերաշնոր սրբազաններ, խնդրեմ դեր օրնչան խոսքը և պատրոն Մեծաշոր դեսպան, Հայաստանի Հանրապետության Տիար Վարուժան Ներսիսյան, շատ սիրելի Տիար Արմանդ Աբրահամյան, համայնքային խորհրդի ատենապետ, սիրելի հայրենակիցներ, նախ ամենայն ջերմությամբ և սիրով վերստին բարի գալուստ եմ մաղթում Մեծ Բրիտանիա, պարոն Ներսիսյան, ձեր գալուց առաջ Միացյալ Նահանգների հոգևոր եղբայրները մի քանի զանգ արեցին և ես անձնապես գիտեմ, թե մեծ դժվարությամբ ձեզ բաժանվեցի և ընդհանրապես ուրախ չէին ձեր տեղափոխության համար, բայց մենք կարծեցինք ամերիկացիների կորուստը մեր ձեռքբերումն է։ Բարի գալուստ իրապես, խնդրում եմ բարձր ծափահարություն։
Այստեղ ես համեմատաբար հնաբնակ եմ անում։ Եվ կարող եմ ասել, մեր համայնքը մեկ ոտքով միշտ ասել եմ սա Հայաստանում է կանգնած։ Դեռ Թուրքում է ապրում, բայց մեկ ոտքով Հայաստանում է եւ Հայաստանի կողքին է, ապրում է Հայաստանով, շնչում է Հայաստանով եւ գոյատևում է Հայաստանով։ Եվ ես գիտեմ, թե ինչպիսի մեծ սեր է տածում հայրենիքի հանդեպ, նաեւ մեր դեսպանության հանդեպ։ Եվ վստահ եմ, ձեզ առավել չափով պիտի աջակցեն, զորակցեն, միասնաբար պիտի այն բոլոր ծրագրերը, որ ձեր առջև դրած եք, պիտի իրականացնենք։ Երկար պիտի չխոսեմ, բայց աղոթքով կուզեմ օրհնեմ նաեւ այս հավաքը ներկաների եւ մաղթեմ ամենայն բարիք եւ հաջողություններ եւ ձեր բոլոր ծրագրերի իրականացում։ Ձեր դժվար, բայց առաքինի կարևոր առաքելության համար։ Աղոթքանք թե եւ ասն խաչի քո պատվականի Տեր ընկալ Զահաչյանս մեր եւ կեցոզ մեզ Սուրբ Խաչիկ Սահաչես Սուրբեստեր Զիսովավ Փրկեսես մեզի մեղած եւ կեցուսս շնորհի ողորմության յուրով ամենակալ Տեր Աստված մեր կեցոյի ողորմի Պահպանի ջերմուս սավադացելոս Քրիստոս Աստված մեր պահի ապահպանյա եւ օրհնյա ըստ դեսպանս Հայաստանի Հանրապետության Տեր Վարուժան Ներսիսյան Տիկին Ներսիսյան այլևս համայնքս համայնքային վարչությունս եւ սավադավոր ժողովուրդս ընթովանյակ սուրբ եւ պատվական խաչի վտկովի խաղության Փրկի ազատյա հերվելի եւ հանրեբուտ թշնամուն արժանավորյա գողության փառավորելս քեզ ընթով եւ ընթովքույց սրբո այժմ եւ միշտ եւ հավիտյանս սարդերից ամեն բարի գալուս կորից կեցեք Բարի վայելում, խնդրեմ վայելեք երկուն